Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցունը հատակած պուրակում տեղադրված հայոց ցեղասպանության հուշարձանի մոտ էր հավաքվել Գուգարաս թեմի հոգևոր դասը Սեփու Սրբազանի առաջնորդությամբ։ Կային նաև գրողներ, լրագրողներ, ուսանողներ։ Ոգեկոչում էին անվանի հրապարակախոս Ակոս Շաբաթաթերթի խմբագրապետ Հրանտ Դինքի հիշատակը։ Յոթ տարի է անցել այն Չարաբաստիկ օրվանից, երբ խմբագրատան դիմաց հնչած կրակոցները ընդհատեցին բոլսոհայության ազատ խոսքի դեսպան Հրանտ Դինքի կյանքը։ Նա պատկանում էր այն եզակի մարդկանց տվին, ովքեր ամարցակորեն խոսում էին Թուրքիայում հայ ժողովրդի արդար դատի և հայոց ցեղասպանության փաստի մասին։ Նա գաղափարի, մտքի, խոսքի և գրչի զինվոր էր, ով պայքարում էր մեր ժողականության դեմ և ում ժողովուրդը մեծ եղեռնի զոհերի շարքը դասվեց։ Նա գաղափարի, մտքի, խոսքի և գրչի զինվոր էր, ով պայքարում էր մեր ժողականության դեմ և ում ժողովուրդը մեծ եղեռնի զոհերի շարքը դասեց։ Սեփու Սրբազանն ու Հրանտ Դինքը մանկության ընկերներ են եղել, նույն թաղամասում ապրել, միասին դպրոց գնացել։ Մենք պարտավոր ենք չմոռանալ այն ամենը, այն դժնդակ, այն վատար, այն սարսափելի օրերը, որ ապրեցին պոլսահայերը 1915 թվականից հետո։ Թուրքիայում ընդհանրապես մինչև 7 տարի առաջ արգելված էր խոսել ցեղասպանության մասին։ Եվ Հրանտ Դինքը հանդիսացավ այն եզակի անձնավորությունը, որ քաջություն ունեցավ հենց Թուրքիայում արդաբերել այն ճշմարությունը, որ տեղի էր ունեցել 1915 թվականին։ Արգելված էր խոսել միանշանակ, բայց որքան կարող էր հայը զսպել իրեն, խոսքս չմոռանաք, Թուրքիայի մասին է, Հայաստանի մասին չէ, կամ աշխարհի մեգալ երկրի մասին չէ։ Թուրքիայում որքան կարող էր թաքցնել հայը, իր զգացմունքները, իր արդարության ճիճը, ի վերջո Հրանտ Դինքը հանդիսացավ այն առաջամարտիկը, որով բացվեց կաբանքը բոլոր այն մարդկանց լեզուների, ովքեր ուզում էին արդաբերել, արդասանել, ի վերջո հայտարարել կատարված ճշմարության մասին, սակայն համարձակություն չունեին։ Ուրեմն 7 տարի առաջ նահատակված Հրանտը Թուրքիայում քանդեց բոլոր այն արգելքները, որ դրված էր ցեղասպանության արդաբերման հարցում, և փառք նրան, որ քաջությամբ կարողացավ 1915 թվականի ցեղասպանության 1.5 միլիոն նահատակների անունից ի վերջո ճշմարտությունը ասել։ Հրանտ Դինքը մեզ համար իբրև ժուրնալիստ չի սպանվել, նա սպանվել է գաղափարի համար, նա նվիրյալ էր, նվիրյալ հայորդի, և մենք պարտավոր ենք ամեն մեկս յուրովի, յուրով սանն պահպանել նման նահատակների հիշատակը, և դրանով կրթել սերնդին, որի մի մասի համար այդքան էլ հետարքրական չէ այն, ինչի մասին ես խոսում եմ, ցավոք, բայց դա չի վհատեցնում ոչ մեկին, այդ թվում նաև ինձ։ Մենք պետք է աշխատենք այդ սերնդի հետ, և պատահական չէ, որ դուք նշեցիք այդ Հրանտ Դինքի անվան լսարանի բացումը, կոնկրետ մի քանի տարի առաջ է եղել, և գոնե ինստիտուտում, գոնե բանասիրական ֆակուլտետի միջավայրում այդ անունը արդեն իսկ անմահացած է, դա նշանակում է, որ նա անով սերունդ է դաստիարակում, և ամեն մեկը, ով որ ճանաչում է նրան, անպայմանորեն ես համոզված եմ, պահը, երբ որ գա, կարող է գնալ նրա ճանապարհով, այսինքն գաղափարի ճանապարհով, նա գաղափարի զոհ է ի վերջո, ու պետք է անպայմանորեն խոնարհվել ու խոնարհումով հիշել անընդհատ այդ անունը, և նմանատիպ էլի անուններ, հայորդիների անուններ։ Հրանտ Դինքին կարելի է համարել նահատակ, նա նահատակվեց հայ դատի համար, բայց թուրք արձիկները երբեմն հնչում, որ Հրանտ Դինքը դեմ էր գնում թուրքական կառավարությանը, նա դեմ էր գնում
տիրող Թուրքիայում տիրող բարքերին, բայց այդպես չէ, Հրանտ ինքը ցանկանում էր, որ այդ պետությունը վերջապես հասկանա, որ ցեղասպանությունը ժխտելով հնարավոր չէ երկար ժամանակ ապրել, այդ պետության քաղաքացիները, նոր քաղաքացիները պետք է վերջապես այդ բեռը, ցեղասպանություն գործած իրենց պապերի բեռը իրենց ուսերից կարողանան թոթափեն, բայց ինչպես միշտ, ինչպես հազարամյակներ շարունակ թուրքերը իրենց մեթոդները կիրառեցին սպանելու մեթոդը, բայց նրան դինքը մնաց պատմության մեջ, հայ լրագրության և հայ մշակույթի պատմության մեջ մնաց որպես նվիրյալ, որպես հերոս, որպես մարտիկ, և նա դաս է մեր սերունդներին, որ անկախ ամեն ինչից, անկախ տարբեր վտանգներից պայքարեն մինչև վերջ, պայքարեն որպեսի մեր ժողովուրդը, մեր ազգը սթափվի։ Շատ բացառիկ երևույթ է մեր ազգը, պատկերացնում եք, արդեն երկար ժամանակ է անկախ պետություն ունենք, բայց մենք աշխարհում միակ ազգն ենք, որ ունենալով պետություն, պետականություն, ընդամենը 20%-ն է այս պետությունում ապրում, դա մտածելու, շատ լուրջ մտածելու տեղիք է տալիս, և մենք հաղթելով Արցախյան պատերազմում, հաղթելով տարբեր մարտերում, մենք չկարողացանք հաղթահարել ինքներս մեզ, չկարողացանք հաղթահարել մեր ներսի ագահությունն ու ընչակ-հաղթությունը, և շատ լուրջ մտածելու տեղիք է տալիս այդ երևույթը, մենք պետք է իրար շատ սիրենք, շատ հարգենք, մեզ համար յուրաքանչյուր հայ պետք է արժեք լինի իր բոլոր թերություններով հանդերձ, աշխարհի որ մասում էլ որ լինի, այդ ժամանակ գուցե մենք ավելի համախմբված կլինենք և կմտածենք անցած եղեռնից հետո, անցած 99 տարիների ընթացքում մենք ինչ պետք է անեինք, որ չարեցինք, ինչու այսպես ստացվեց, և հետագայում ինչպես անենք, որ ավելի համախմբված լինենք, որ այս պետությունը զարգանա, որ այս պետության ընդլայնված սահմանների յուրաքանչյուր թիսողի համար արյուն է թափվել, որ այդ նահատակների հոգիները չխռովեն, հանգիստ լինեն։ Ինձ թվում է յուրաքանչյուրիս խնդիրը դա պետք է լինի, և յուրաքանչյուրս մեր կտնաջան աշխատանքով պետք է դա ապացուցենք։ Այնպիսի հանդուկն էր, որ չէր վախենում ոչ իշխանություններից, ոչ ոստիկանությունից, նա բազմիցս ելույթ է ունեցել Թուրքիայի հենց հեռուստատեսությամբ թերթերի մեջ, ինչպես և իր ագոս թերթում բազմիցս արտահայտվել է մեծ եղեռնի 15 թվականի զոհերի մասին, շատ հանդուկներ, դրա համար միշտ հալածվում էր, և անշուշտ այնպես ձրակրված Թուրքիան կարողացավ իր գեղդոտ նպատակին հասնել, և նա դարձավ մեր 1.5 միլիոն նահատակների վրա ևս մի նահատակ ավելացավ, այնպես որ Հրանտ Դինքի հիշատակը մենք ինչպես որ ապրիլ 24-ի ամեն տարի նշում ենք մեծ եղեռնի հիշատակը, այնպես որ այսօր ևս պետք է հունվար 19-ի օրը պետք է միշտ նշվի Հրանտ Դինքը, որով նրա կորձը շատ մեծ է, և ես փախտ ունեցել եմ 2 ժամով հանդիպել Հրանտ Դինքի հետ, շատ հաջելի զրույց ենք ունեցել, և նա ինձ 2 պատգամ տվեց, առաջի պատգամը, որ հայ ժողովուրդը ոչ թե պետք է բավարարվի 1 կամ 2 երեխա ունենալով, այլ պետք է բազմանա, իսկ 3-րդ պատգամը նա ինձ տվեց, որ կարող է ամբողջ աշխարհը ճանաչի հայոց ցեղասպանությունը, բայց Թուրքիան չպիտի ճանաչի, բայց ասեց, ես հավատացած եմ իմ լավ թուրք, ասկությամբ թուրք, ուրեմն ժուրնալիստների հետ գաբեր ունենք, նա արդեն ասում է բրբդում են արխիվը, և մի օր պիտի գա այդ թուրք բդավորական խավը, պիտի ստիպի իշխանություններին, որ ճանաչեն մեր մեծ եղեռնի հիշատակը։
Այս անգամ եւս Վանաձորի Պետական Մանկավարժական Ինստիտուտի ուսանողական խորհուրդը եւ ուսանողները համախմբված եկել են իրենց հարգանքի տուրքը եւս մեկ անգամ մատուցելու նրա հիշատակին։ Ինչքանով է կարևորվում Հրանտ Դինքը, կարծում եմ սրա մասին նույնիսկ խոսելն անգամ անիմաստ է, իմաստ չունի, որովհետեւ նրա առհասարակատարած աշխատանքները մեծ են եղել հայ ազգի համար։ Միայն այն, որ նա եղել է Զորագույն թերթերից մեկի խմբագիրը, ակոս թերթի մասին է խոսքը, եւ հենց այս թերթի միջոցով եւ առհասարակ նրա անհատի միջոցով առաջին անգամ Թուրքիայում վերահանվել հայոց ցեղասպանության մասին խոսքը, սա արդեն ամեն ինչ ասում է։ Այսօր Մանկավարժական Ինստիտուտում նաև գոյություն ունի Դինքի անվան լսարան, որը հատուկ նախատեսված է Բուհում սովորող լրագրողների համար։ Կարծում եմ, ինչը մեծ ոգևորություն է հորդորում եւ հաղորդում մեր ուսանողներին, որ նրան նման լինեն անկոտրուն եւ իհարկե մշտապես իրենց կամքը արտահայտող եւ ինչ չէ նաեւ հայ ազգի համար մեծ դեր կատարող անձնավորություն։ Եվ ՊՊՄ-ի ռեկտոր Գուրգեն Խաչատրյանի ղեկավարությամբ ՊՊՄ-ի ուսանողական խորհուրդը եւ ուսանողները մի ամեն տարի գալիս են նրա հարգանքի տուրք մատուցելու, այնքանով են կարևորում, որ այսօր ՊՊՄ-ում գործում է Հրանտ Դինքի անվան լսարան, լրագրության լսարանը հենց գրում է Հրանտ Դինքի անվանումը։ Լսարանի բացումը արվել է Հրանտ Դինքի կնոջ Ռաքել Դինքի կողմից, եւ այնքանով են կարևորում, որ Հրանտ Դինքը առաջիններից էր, ով զոհվեց ճշմարտության խոսքը ասելու համար, եւ դա միանշանակ պետք է գնահատվի։ Հուսով եմ, որ մեր ուսանողները, ովքեր սովորում են այդ լսարանում եւ իրենց ուսումնառության պրոցեսը անց են կացնում այդ լսարանում, կհետևեն Հրանտ Դինքի օրինակին եւ կշարունակեն պատվով կշարունակեն նրա հայրենանվերի սիրական գործը։ Ներկաները մեկ րոպե լրությամբ հարգանքի տուրք մատուցեցին եւ ախոթեցին Դինքի հոգու հանգստության ու խաղաղության համար։ Արարողության ավարտին Վանաձորի մանկավարժական համալսարանի լրագրության բաժնի ուսանողները եւս մեկ անգամ վերհիշեցին Դինքի անցած ճանապարհն ու այն դժվարությունները, որոնք ստիպված է եղել հաղթահարել հայ ազգի լրագրողը։ Ասում են, Դինքը երկու ճակերտավոր թերություն ուներ. հայ էր, որ ապրում էր Թուրքիայում, ու ազնիվ մարդ, քաղաքացի, ով պայքարում էր այդ երկրի ժողովրդավարության հաղթանակի համար։ Դիվան գուգարած դեմի